թիվ 32 ընտրատարածքի 07 ընտրատեղամասը տեղակայված է Ախուրյանի մշակույթի տանը։ Մշակույթի տան միջանցքում, որտեղ նախապես պլանավորված էր իրականացնել ընտրական գործընթացները, դրված է չտեղաշարժվող բիլիարդի սեղան։ Ըստ հանձնաժողովի նախագահի, այն տեղափոխել հնարավոր չէ և պետք է օգտագործել միջանցքի միայն մի հատվածը։ Հանձնաժողովի անդամների հետ որոշեցինք, որ տեղը անհարմար էր։ Որոշեցինք, որ խոսքի դիմենք տվյալ տեղամաս, նաև ինչ միջոցներ կարելի է ձեռնարկել տվյալ տեղամասը փոխելու կամ այլ ձև տեղափոխելու դասավորելու համար, ու հենց այդ ձեգան կամերան մեջտեղ էր, չէին կարող մենք բիլիարդի սեղան տեղափոխենք, որոշեցինք կամերան դառնաս այս կես տարածքի վրա օգտագործենք մեր տեղամասը, որոնց չգիտեմ, խոչընդոտ հանդիսանա թե չէ։ Արդյունքում ընտրատեղամասի տեսախցիկի ուղղությունը փոխվել է դեպի մշակույթի տան միջանցքի մյուս հատված։ Ըստ տեղամասի հանձնաժողովի նախագահի, քվեարկության գործընթացը կազմակերպելու համար նախատեսված տարածքը կարող է խոչընդոտել ընտրությունների ընթացքին փոքր լինելու պատճառով։ Հա, մտածել ենք, որ այդ ցեղանը կարող ենք անել, բայց ոչ չենք կարող դիտողովինք։ Բացի դրանից հիմա օրս երկով այդ սպանսամանդրությամբ ու մետր ու կեսը պահենք մենք մեր անտանների մեջը հանձնաժողովի, որն ու խոսքի մի քիչ փոքր կարող են էլ։ Ընդրոնենը շատ են, բնականաբար տարածքն ու մեծենը շատ հաճելի կներ, մարդիկ հանգիստ չէ երթևեկեին, շարժվեն, ինչ արդեն նորմալ գործ կներ էլ։ Հանձնաժողովի նախագահը շեշտեց քվյախցիկների, քվյատուփերի և հանձնաժողովականների գործունեությունը այս դեպքում ընտրության ժամանակ կհարմարեցվի տարածքին։ Մենք չենք կարող բոլոր տեղամասը լրիվ օգտագործենք էլի, ստիված 50% օգտագործենք, որոնց նայենք, այս դուռը պետք է փակենք, որ չխանգարի այս քվյախցիկների այս կոմետի տեղի, դեռ սա փակենք, ես բոլորին փոքրնա տարածքը։ Թիվ 32 ընտրատարածքի հանձնաժողովի նախագահ Ներսես Մարգարյանի հետ հեռախոսազրույցում պատասխանատուն նշեց, որ ինքը տեղյակ է խնդրին։ Ընտրատեղամասի կենտրոնում փոփոխությունները կատարելիս տեղում է եղել, իսկ տարածքում ընտրական գործընթացը հավուր պատշաճի կազմակերպելու համար կարվի ամեն ինչ, և ոչ մի կողմնակի գործոն խոչընդոտ հանդիսանալ չի կարող։ 1915 թվականին արևմտահայությանը ցեղասպանության ենթարկելուց և հայ ժողովրդի պատմական բնորանը բռնազավթելուց հետո Թուրքիան վերջին 100 տարիների ընթացքում ձգտել է նույն նախճիրը կատարել նաև արևելահայության նկատմամբ։ Այս մասին հայտարարություն է տարածել Արցախի Հանրապետության ազգային ժողովը։ Հայ ժողովրդի կազմակերպված պայքարի շնորհիվ հայաստան այդ ծրագրերը մշտապես ձախողվել են։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին օգտվելով միջազգային և տարածաշրջանային բարենպաստ պայմաններից Թուրքիան ու Ադրբեջան միջազգային ահաբեկչական խմբավորումների ներգրավմամբ, ուխտադրժորեն հարձակվելով Արցախի Հանրապետության վրա պատերազմական գործողությունների ընթացքում կրկին փորձել են ցեղասպանության ենթարկել հայությանը։ Իր պատմական հայրենիքից հայ ազգաբնակչության բռնի տեղահանության պատճառով հազարավոր մարդիկ հայրենազրկվել են, ոչնչացվել և պղծվել են ազգային քրիստոնեական հարյուրավոր կոթողներ։ Էրդողանյան հրավեր, այցն Արցախի բռնազավթված տարածքներ, մասնավորապես երբեմնի ծաղկուն մայրաքաղաք Շուշի, մենք դիտարկում ենք որպես սպառնալիք և ուժի ցուցադրման նոր փորձ։ Դա Բաքվում ռազմավարի պուրակի բացման շարունակությունն է, որը ենթադրում է հետպատերազմյան շրջանում հայ ժողովրդի նկատմամբ հոգեբանական և բարոյական նոր ճնշումների որդեգրում։ Էրդողանի սադրիչ գործողությունը տարածաշրջանում Ռուսաստանի խաղաղապահ գործունեության ձախողման փորձ է, փխրուն կայունությանը հարվածելու դիվային ծրագիր։ Թուրքիայի նախագահի նմանօրինակ հայլը նոր մարտահրավեր է ոչ միայն Հայաստանին և Արցախի Հանրապետությանն, այլ նաև Ռուսաստանին ու Իրանին։ Մենք դիմում ենք միջազգային կառույցներին, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությանը, զսպելու Թուրքիայի ագրեսիվ նկարտումները, որոնք հղի են նոր վտանգներով։ Համայն հայությունը այս դժվարին օրերին պետք է բռնցկվի և դիմակայի նոր մարտահրավերներին, ասված է Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարության մեջ։ Բաքվում հրապարակվել է 2020 թվականի նոյեմբերի 10-ին Շուշիի մոտակայքում ադրբեջանական զինվաճուժերի կողմից գերեվարված Լիբանանահայ Վիգեն Էուլջեքյանի դատական վճիռը։ Նա դատապարտվել է 20 տարվա ազատազրկման։ Մեղադրանք էր առաջադրվել վարձկանության և ահաբեկչության համար։ Ստեփանակերտում դա բնութագրում են կարճ, շինծու գործ է, ինչպես մյուս ռազմագերիների նկատմամբ հարուցված գործերը։
Որպես քաղաքացիական անձ է գերեվարվել Ադրբեջանի կողմից, որևէ կերպով նրան վերագրել ահաբեկչություն կամ սահմանի ապօրինի հատում կամ որպես վարձկան ներգրավումը ռազմական գործողություններին, որևէ կերպով ապացուցված ու իրավական որևէ հիմնավորում չունի։ Հունիսի 16-ին Բաքվում տեղի կունենա հայ ռազմագերիներից եւս 14-ի դատավարությունը։ Դա եւս անօրեն գործընթաց է եւ եվրոպական դատարանը պետք է գործունք հայլեր ձեռնարկի նաեւ այս դեպքում, համոզված է Գեգամ Ստեփանյանը։ Այնինչ կատարում է Ադրբեջանը, նպատակ է հետապնդում իրավական հիմքեր ստեղծելու իր քաղաքական դիրքորոշման համար։ Տեղեկություն ունենք, որ հունիսի 16-ին մեկնարկելու է այլ 14 ռազմագերիների գծով դատավարություններ, սրանք անօրեն գործողություններ են Ադրբեջանի կողմից եւ որոնք պետք է անպայման քննության առնեն մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից։ Թե ինչ վերաբերմունքի են արժանացել Բաքվում հայ գերիները, ավելի ուշ կարող է քննարկման եւ դատապարտումների թեմա դառնալ։ Մինչ այդ հրատապը գերիներին օր առաջ ազատելն են համարում Ստեփանակերտում։ Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի զինծառայողները շարունակում են իրականացնել իրենց պատասխանատվության գոտում գտնվող կողմերի սահմանազատման գծում հրադադարի ռեժիմի պահպանման մոնիտորինգ, ինչպես նաև տրանսպորտային միջոցների տեղաշարժի անվտանգության ապահովում, Լաչինի, Միջանցքի երկայնքով սննդամթերքի եւ տարբեր ապրանքների տեղափոխում։ Այսպիսով պլանային եղանակով ռուսական խաղաղապահ զորախմբի զինծառայողները մարտական պատրաստության դասեր են անցկացնում։ Դիտակետի անվտանգությունն ապահովելու դասընթացների ընթացքում խաղաղապահները մշակել են սադրիչ գործողությունները կանխելու, դիտակետի վրա հարձակումը հետ մղելու խնդիրները հերթապաստորաբաժանումների եւ մեկ մարտական հաշվարկի ներգրավմամբ։ Ազդանշան ստանալուց հետո խաղաղապահները հնարավորինս սեղմ ժամկետում պաշտպանություն են զբաղեցրել նախապես կահավորված դիրքերում։ Պաշտպանությունն ուժեղացնելու համար ներգրավել են BTR-82 ազրահափոխադրիչների հերթապաստորաբաժանումները։ Միասնական հայրենիք կուսակցության քարոզարշավն ընդանում է իր բնականոն հունով։ Օգտագործվում են բոլոր հնարավոր գործիքները, որպիսի հանրությանն իրենց ծրագրերն ու խոսքը հասանելի դառնան։ Ասուլիսի ընթացքում նշեցին կուսակցության ներկայացուցիչները։ Միասնական հայրենիքը իր ծրագրերը ներկայացրել է տարբեր ֆորմատներով։ Մենք ունենում ենք մարզային այցելություններ, հանդիպումներ, կլոր սեղաններ, բանավեճերին ենք մասնակցում, հարցազրույցներին։ Միասնական հայրենիք կուսակցության նախագահ Մհեր Տերտերյանը լսել է. Մի մեծ զանգված կա, որ ընտրության չի գնալու կամ ընտրություն չի տեսնում, թե ում կարելի է ընտրել, բայց չմասնակցել ընտրության դա անընդունելի է Տերտերյանի։ Ես հավասար եմ համարում դասալեկության այդ աստիճանի անտարբեր չպետք է մենք մեր հասարակությանը թույլ տան, որպեսզի անտարբեր անցնի։ Պետք է ուսումնասիրել բոլոր քաղաքական ուժերին, մասնավորապես նորաստեղծ կուսակցություններին, միայն այդպես կարելի է կողմնորոշվել ու գնալ ընտրության։ Սա միասնական հայրենիք կուսակցության առաջարկը, հորդորն ու պահանջն է։ Ես համոզված եմ, որ բոլոր քաղաքական ուժերը, որ հայտ են ներկայացրել ընտրություններին մասնակցելու համար, պարտադիր պետք է ամբողջ բոլոր հարցաշարերին ունենան դիրքորոշում հստակ։ Միասնական հայրենիք սա ոչ միայն կուսակցության անունն է, այլև սկզբունք՝ Միացյալ ազգ ներառյալ սփյուռքը։ Մենք հստակ ներկայացնում ենք ծրագրեր ուղղված սոցիալական բարելավման, տնտեսական մեր զարգացման ծրագրերին։ Հատուկ կարևորում ենք սփյուռքի հետ աշխատանքը։ Սոցիալ-իրավական տեսլականներով ու Հայաստան օրենքի երկիր դարձնելու սկզբունքով են շարժվելու, նշում է միասնական հայրենիք կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Լուսինե Աբակյանը։ Այսինքն մենք գտնում ենք, որ պետք է ունենանք հասարակություն, որտեղ կա օրենքի գեյակայություն և ընկած է հենքում սոցիալական շահը, յուրաքանչյուր քաղաքացու, ով ընտրել է Հայաստանի Հանրապետությունը որպես երկիր, որ պետք է ապրի, ում համար Հայաստանի Հանրապետությունը իր պետականությամբ թանկ է և կարևոր։ Բացի սոցիալ իրավականը, հիմքում ընկած է նաև զուտ ազգային մոտեցումները։ Կարծում ենք, որ այսօր այն օրերն են, որ մեր ազգայինը պետք է վերդասենք յուրաքանչյուրս մեր չափով, մեր այդ գաղափարախոսությունից։ Ավակյանի խոսքով հասցրել են հատար-հատար առանձնացնել ներկայի ու անցյալի բացթողումները, բայց քննադատությամբ չեն պատրաստվում վարկանիշ ձեռք բերել։ Քանի որ մեր կուսակցությունը այլևս որդի գրել է չքննադատել, չվիրավորել սկզբունքը։ Սակայն դա չի նշանակում, որ մեր կողմից հատ առ հատ չեն ամրագրվել թե գործող իշխանության թույլ տված բազմաթիվ սխալները և թե նախկինների թույլ տված սխալները, ինչի հետևանքով ունենք այն, ինչ ունենք այսօր։
Հրաչ Սահակյան, այսօր։ Վերելք կուսակցությունը ստեղծվել է 2021 թվականին։ Կուսակցության նախագահը Հայաստանի Պաշտպանության նախարարության Մոնտեմելկոնյանի անվան ռազմամարզական վարժանի հիմնադիր Ալեքսան Մինասյանն է։ Կազմակերպված ասուլիսի ընթացքում Մինասյանը ներկայացրեց կուսակցության ստեղծման և ընտրություններին հայտ ներկայացնելու պատճառը։ Վերջինիս խոսքով մարդը պետք է ապահով ապրի։ Այստեղ այդ ապահովությունը կարծես թե չկա, և ես որպես զինվորական մարդ որոշեցի ունենալ իմ մասնակցությունը։ Հայաստանի Հանրապետությունը կարող էր դառնալ ոչ թե բերդաքաղաք, այլ բերդապետություն, այսպես կոչենք, բայց դա չեղավ, ես տեսա չքողարկված մեր այն հակաօդային սարքերը, որոնք մեզ պետք է պաշտպանեին, իսկ պատերազմի հենց սկզբի ժամերին նրանք ոչնչացվեցին։ Ես տեսա խրամուղիների վիճակը։ Վերելք կուսակցությունն ակնկալում է, որ իրեն ձայն տվողները լինելու են դերևս չկողմնորոշված մարդիկ։ Մենք բոլորս քույրեր և եղբայրներ ենք, և պետք չէ կեղտոտել ու փնովել։ Եվ ես միշտ ասում եմ, Աստված տա գա այն ուժը, որը Հայաստանը կտանի ավելի ու ավելի դեպի վերելք, ով ուզում է լինի դա, միայն հանուն Հայաստանի թող լինի։ Ալեքսան Մինասյանի խոսքով Արցախի վերջին պատերազմում ավելի ակնհայտ է տեսել պետության բաստողումները։ Նա պատերազմում տեսել է անհետևողականություն, բաստողումներ, ինչն էլ իրեն ստիպել է մասնակցել ընտրություններին։ Մինասյանը խոսեց բանակի պաշտպանական համակարգի փոփոխությունների մասին։ Արյունը ջրով են լվանում, արյունը արյամբ չեն լվանում, և այստեղ պետք է օգտագործել բոլոր ուժերը, բոլոր պոտենցիալը մեր հանրապետության և հանրապետությունից դուրս գտնվող մեր հայրենակիցների։ Այդ իսկ պատճառով մենք անգամ առաջարկում ենք ազգային ժողովում ունենալ երկպալատանի ազգային ժողով։ Առաջինը օրենսդիր, երկրորդը գործադիր, տնտեսական գործնեության մեջ մասնակցող և անպայման սփյուռքի ներկայացուցիչներով համալրված պետք է լինի։ Մինասյանի գնահատմամբ կուսակցությունը ընտրություններում կանցնի 5% շեմը և կհայտնվի խորհրդարանում, սակայն անգամ խորհրդարան չանցնելուց էլ չեն վախենում, իրենք մասնակցում են և պարզապես ցանկանում, որ հայրենիքը վերել կապրի իրենց կուսակցության անունով։ Լուսինե Պողոսյան, այսօր։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման ու քնչական դեպարտամենտների ծառայողների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական համալիր գործողությունների արդյունքում բացահայտվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերով կեղծ փողեր պահելու և իրացնելու դեպք։ Անհետաձգելի քնչական գործողությունների կատարման արդյունքում պարզվել է, որ եղբայրներ Գ.Ա.Ն. և Ղ.Ա.Ն. նրանց ազգական Հ.Ի.ն. դեռևս չպարզված հանգամանքներում իրացնելու նպատակով ձեռք են բերել և պահել առանձնապես խոշոր չափերով 5,250,000 ՀՀ դրամին համարժեք 201 հատ 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով կեղծ թղթադրամներից բաղկացած 10,050 ԱՄՆ դոլար։ Այնուհետև նախապես միմյանց միջև կատարելով գործողությունների դերաբաշխում, քողարկված բնույթի հեռախոսազրույցների, ինչպես նաև հանդիպումների միջոցով իրար հետ ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն նշված կեղծ փողերից 181 հատ 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով թղթադրամներից բաղկացած 9050 ԱՄՆ դոլարը 2021 թվականի մայիսի 10-ին ՂԱ-ի միջոցով իրացրել են առևտրային բանկերից մեկի բանկոմատում, այն փոխարկելով համարժեք ՀՀ դրամի, իսկ 522000 ՀՀ դրամին համարժեք 20 հատ 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով թղթադրամներից բաղկացած 1000 ԱՄՆ դոլարը 2021 թվականի մայիս ամսվա ընթացքում ՂԱ-ի միջոցով Երևան քաղաքում հանձնել են ԼԿ-ին, որպիսի գործողություններով խաթարել վել է Հայաստանի Հանրապետության ֆինանսական համակարգի բնականոն գործունեությունը։ Կեղծ փողեր պահելու և իրացնելու կասկածանքով Գ.Ա.Ն., Ղ.Ա.Ն. և Հ.Ի.ն. բերման են ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտ, որտեղ քննվող քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքով ձերբակալվել են։ Նրանցից երկուսին կալանավորելու վերաբերյալ դատարան ներկայացված միջնորդությունները բավարարվել են։ Իրեղեն ապացույց հանդիսացող 181 հատ 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով կեղծ թղթադրամները հայտնաբերվել և ուղարկվել են փորձաքննության, ձեռնարկվում են անհրաժեշտ դատավարական և օպերատիվ հետախուզական միջոցառումներ, դեպքի բոլոր հանգամանքները, ինչպես նաև կեղծ փողերի ապօրինի շրջանառության սխեմայում ներգրաված անձանց ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։
Electronain hamakar kiver hanat riskere, kirknaki verlutumen masnaget nere. Petakan yekamutneri komitei monitoringi kentronum, harkvecharokhneri varkhagits namenor mshtaditar kvume. Նրանց կատարած գործարքներում ռիսկ բացահայտելիս համադրվում են ինքնաշխատ համակարգի հնարավորություններն ու մարդկային ներուժը, որպիսի հարկ վճարողներին ուղարկվող ծանուցումները տեղին և հիմնավոր լինեն։ Ծանուցումները հարկ վճարողներին ուղարկվում են միմիայն մանրակրկիտ վերլուծությունից հետո։ Ծանուցումներն ուղարկվում են հարկ վճարողների անձնական գրասենյակների, հաշվետվությունների ներկայացման ֆայլ օնլայն համակարգի միջոցով։ Նույն համակարգի միջոցով ստացվում են նաև նրանց կողմից ուղարկված բացատրությունները։ Հարկ վճարողները ծանուցումների հետ համաձայնվելու դեպքում կարող են ուղարկել նաև ճշգրտված հաշվարկներ։ Հարկային տեղեկատվության և ռիսկերի վերլուծության վարչության մոնիտորինգի բաժնում ուսումնասիրում են հսկիչ դրամարկղային մեքենաների հաշվարկային փաստաթղթերի միջոցով իրականացվող գործարքները։ Արդեն 1 տարուց ավելի է իրականացվում է նաև եկամտային հարկի հայտարարագրման և աշխատողների ձևակերպման մոնիտորինգ, ինչի հետևանքով հարկ վճարողների հետ ծանուցումների եղանակով երկխոսությունն ակտիվացել է։ Արդյունքում բացահայտվում են օրենքի չիմացության կամ հնարավոր շրջանցման դրսևորումներ։ Տվյալ պարագայում երկու տարբեր հասցեներում հարկ վճարողը իրականացնում է գործունեություն և հատկանշական է այն, որ նա ունի գործարքներ իրականացրած ճիշտ նույն ժամերին, սակայն գործունեության հասցեները տարբեր են, այս պարագայում հարկ վճարողի մոտ հնարավոր է առկայչ գրանցված աշխատողի ռիսկ։ Ինքնաշխատ համակարգի վերհանած ռիսկերը դիտարկելիս մոնիտորինգի կենտրոնի մասնագետները հաշվի են առնում հարկ վճարողի փաստացի գործունեության տեսակը, գործունեության իրականացման վայրը, սեզոնայնությունը և այլ առանձնահատկություններ։ Ամսի 28-ին առաջին ՀԴՄ կտրոնը տպել է ժամը 20:36 րոպեին։ Սննդամթերքի ոլորտում իրատեսական չէ նման վարքագիծ։ Ընդ որում նշենք, որ ամսվա ընթացքում պարբերաբար է նման վարքագիծը, քանի որ 3 օր շարունակ ժամը 16:00-ից հետո են տպվել ՀԴՄ կտրոնները։ Հաճախ չեն համապատասխանում շրջանառության հարկի հաշվարկով հայտարարագրված և հաշվարկային փաստաթղթով կամ արտահանման մաքսային հայտարարագրով նշված իրացման շրջանառությունները։ Դեպքերի մասով ծանուցումները ուղարկվում են համապատասխան հաշվարկի ներկայացման վերջնաժամկետին հաջորդող մինչև 5 աշխատանքային օր։ Ինչը հնարավորություն է տալի հարկ վճարողներին խուսափել լրացուցիչ տուժերից։ Ամսվա ընթացքում մոնիտորինգի կենտրոնը հարկ վճարողներին ուղարկում է շուրջ 3000 ծանուցում և նրանցից ստանում մոտ 600 բացատրություն։ Վարքագիծը չփոխելու, չարձագանքելու կամ հիմնավոր բացատրություններ չստանալու դեպքում հարկ վճարողների վերաբերյալ տվյալներն ուղարկվում են ՊԵԿ-ի այլ ստորաբաժանումներ։ Նախազգուշացմանը հաջորդում են հսկողական միջոցառումները, պարզելու համար, որքանով է մոնիտորինգով բացահայտված ռիսկը ճիշտ։ Բացի այդ, արդյունքներն օգնում են վերանայել և կատարելագործել չափանիշների համակարգը։ Բիզնեսի հետ երկխոսության այս ձևաչափի շնորհիվ ոչ օրինապահ վարքագիծ ունեցող հարկ վճարողները կարող են ինքնուրույն և ամբողջությամբ հայտարարագրել հարկերը, չսպասելով տեսուչների այցին։ Նորամուտի ծննդյան գենացները համընկնում են։ Նոր ջախ, նոր ծնունդներ։ Ամենաուրախը տատիկ-պապիկներն են, փայփայացի երազանքներն իրար հետևից են կատարվել, իրենք թորնատեր են դարձել, զավակներն էլ տնատեր։ Անակնկալ եղավ մեր համար, երկուսը ծնվեցին ու հիմա արդեն պիտի մտածենք ավելի մեծ տան մասին։ Մինչև այդ ընտանիքն արդեն ընդլայնված կազմով իր մեծ երջանկությունն այս փոքր տանը կկառուցի այն ձեռքեն բերել մատչելի բնակարան երիտասարդ ընտանիքներին ծրագրով աշտոնյալ պայմաններով։ Պետությունը Երևանում սուբսիդավորում է տոկոսադրույքի 2-ից մարսերում 4%-ը։ Վերջին տարիներին բնակարանների առուվաճառքի շուկան ակտիվացել է հիպոտեկային վարկային ծավալը աճում է միջինում 25%։ Այս տարվա ցուցանիշներն են խոստում նալից են առաջին 4 ամսում աճը արդեն իսկ մոտ 10% է։ 2021-ի ապրիլը ներառյալ բանկերն ու վարկային կազմակերպությունները տպել են ավելի քան 563 միլիարդ դրամ հիպոտեկային վարկ, պետական աջակցության ծրագրերով վարկերի ծավալը 96 միլիարդ է։ Որքան էլ որ զարմանալի է, 2020-ի տնտեսական բարձրարուն կառուցապատման ոլորտը չտուժեց, COVID-ը մարդկանց ստիպեց տանը մնալ, անշարժ ուղիքի գործակալություններում էլ զանգերը ավելացան։ Մարդիկ տանը մնալով սկսում են այն գործերը իրականացնել, որոնք իրենց մոտ կիսատ էին մնացել։ Եվ դա է պատճառը, որ նույնիսկ անցած տարի նախորդ տարվա վրա մենք ունեցանք կառուցապատման պորտֆելի աճ և վարաճախների աճ։ Վերջին տարիներին աճում է բնակարանների առաջնային շուկայից պահանջարկը։ Այս պարագայում պետությունը ԵՌԱՄՍՅԱԿ-ը 1 վերադարձում է հիպոտեկային վարկի սպասարկման տոկոսագումարների չափով եկամտահարկը։ Շատ գնորդներ պարզապես հնարավորություն չեն ունենա ֆինանսական այլ պայմաններում բնակարան ձեռք բերել,
իսկ այս օրենքի շնորհիվ իրենք հնարավորություն են ունենում ձեռք բերել բնակարան։ 2017 թվականին պետությունը տնատեր դարձածներին վերադարձրել է մոտ 27 միլիարդ դրամ, 2018-ին 5.3, 2019-ին 9 միլիարդ։ Անցած տարի վերադարձը կազմել է ավելի քան 14 միլիարդ դրամ։ Շատերը հարցնում են, իսկ ինչու այն չի տարածվում երկրորդային շուկայի վրա։ Մենք ուզում ենք այնտեղից գնել։ Շատ կարևոր հասկանալ, որ այս օրենքը սա տնտեսական տրամաբանությամբ օրենք է։ Մի շենքի կառուցման համար ինչքան նյութեր եւ ինչքան պրոցեսներ են գնում։ Այդ ամբողջական շղթայից պետության մոտ ավելանում է ավելի շատ հարկ։ Հիպոթեքային վարկային բեռը թեթևացնելու ժողովրդագրական խնդիր լուծելու համար կառավարությունը 2020-ի հուլիսի 1-ից գործարկեց աջակցության եւս 3 ծրագիր։ Շահառուները երեխա ունեցող ընտանիքներն են։ Այս պահեդերությամբ արդեն աջակցություն է ստացել 1043 շահառու, որից 197-ը միանվագ դրամական աջակցության ծրագրով, 184-ը կանխավճարի ապահովագրության ծրագրով եւ 662-ը երեխայի ծննդյան աջակցության ծրագրով։ Ընդհանուր առմամբ վճարվել է շուրջ 762 միլիոն դրամ, որից 424 միլիոն դրամը 2021 թվականի ընթացքում։ Առաջին ծրագրով պետությունն օգնում է մարզերում տուն գնող կամ կառուցողներին տարիսական խավճարի մի մասը։ Կախված երեխաների թվից կարող են ստանալ մինչև 2 միլիոն դրամ։ Երկրորդ ծրագրի պարտադիր պայմանը արդվազն 1 երեխա ունենալն է։ Այս դեպքում պետությունը տալիս է վարկի տարեկան ապահովագրավճարի 90%-ը։ Երրորդ ու ամենախոշոր աջակցության ծրագրով էլ մարզաբնակները կարող են ստանալ մայր գումարի համար մինչև 2 միլիոն դրամ, կրկին կախված ընտանիքում երեխաների թվից։ Հունիսի 15-ին տեղի ունեցել հայոց լեզու և հայ գրականություն առարկայի ընդունելության միասնական քննությունը, որին ըստ հայտագրման նախնական տվյալների պետք է մասնակցեր 3751 դիմորդ։ Գնահատման ու թեստավորման կենտրոնի ներկայացրած տեղեկատվության համաձայն մարզերում հայտեր ներկայացրած դիմորդների թիվը 2795 է, մայրաքաղաքում 956։ Հայոց լեզու և հայ գրականություն առարկայի միասնական քննությունը կազմակերպվել է 29 քննական կենտրոններում, որոնցից 7-ը Երևանում են, իսկ 22-ը մարզերում։ Թեստային առաջադրանքների ճիշտ պատասխանները ԳԹԿ-ի կայքում եւ Դիմորտ.am էլեկտրոնային պորտալում հրապարակվել են քննության ավարտից 2 ժամ անց, իսկ քննության գնահատականները քննությունը հանձնելու 5-րդ օրը։ Հունիսի 15-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 223805 դեպք, որոնցից 215455-ը առողջացած, 4489-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 2767 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1,131,239 թեստավորում։ Այսպիսով 3 կատարվել է 3,784 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 82 նոր դեպք, ապաքինվել է 227 քաղաքացի, արձանագրվել մահվան 1 դեպք։ Զբոսաշրջային ոլորտն Արցախում շարունակում է пассив մնալ։ Պատճառն ըստ ամենայնի հետպատերազմական վիճակն է, նկատում են հյուրանոցային ոլորտի ներկայացուցիչները։ Կորոնավիրուսային սահմանափակումներին հաջորդել են ռազմական գործողությունները, չհուսադրող վիճակագրությունը դեռ պահպանվում է։ Ծանրաբեռնվածությունը կարելի ասել շատ նվազա, շատ թույլ է, որովհետև հյուրերն էլ որ գալիս են մի քանի հոգի են, մի քանի օրով կամ նույնիսկ մեկ օրով, տուրիզմը ընդհանրապես չկա պատերազմից հետո։ Ոլորտում աշխուժություն ապահովելու համար զբոսաշրջության վարչությունն աշխատում է գովազների և նոր զբոսաշրջավայրերի հանրարճակման ուղղությամբ։ Այս փուլումը կնկալում է ներգնա տուրիզմի զարգացում։ Կատարվում է ակտիվ SMM և վճարովի գովազդ։ Հիմնական թիրախային շուկան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են և անձիկ, ովքեր այցելել են Հայաստանի Հանրապետություն։ Իրանց մոտ գովազդում է Արցախի զբոսաշրջային պոտենցիալը։ Իսկ Արցախի զբոսաշրջային պոտենցիալը մեծ է։ Վարանդա Թրավելը ներկայացնող Արուսիա Կադամյանը, սակայն, ցավով է փաստում. ներքին տուրիզմի համար խմբերնուշ են հավաքվում, շատերը մտահոգված են անվտանգության խնդիրներով։ Հայտնի տեսարժան վայրը մեր մոտ այս պատրությամբ մնացել է Գանձասարը, բայց շատ անհայտ տեղեր ունենք, օրինակ Բրի Եղցին։ Ճիշտ է, խումբը շատ քիչ հավաքվեց ու չգնացինք այդ ուղությամբ։ Բավրխանը գնացինք այս տարի, Հակոբ Հավանք և Նիկոլ Դուման գնացինք այս տարի, իսկ մնացած տեղերը շատ-շատ տեղեր ունենք, որ պլանավորում ենք ամառվա ընթացքում այցելել։ Տուրիստների անվտանգության բաղադրիչը հաշվի առնելով, զբոսաշրջության վարչությունը գործակցում է ներքին գործերի նախարարության հետ, ձեռքի տակ ունեն անվտանգ տեսարժան վայրերի ցանկը։
Օրինակ բռի եղցին շատ ընգրավիչ պոտենցիալ զբոսաշրջավայր է, բայց ներքին գործերի նախարարության տրված ցանկում նշված է, որ ցանկալի չէ, այսինքն դիտարկումը ադրբեջանցիների կողմից։ Զբոսաշրջային բիզնեսն Արցախում դեռ ճգնաժամում է։ Ստեղծված իրավիճակը հյուրանոցային տնտեսությունների համար ծանր է, ասում է Վալեք Զարդեն հյուրանոցի ֆինանսական տնօրենը։ Այժմ աշխատում են մոտ 20% ծանրաբեռնվածությամբ։ Մարդիկ ենթադրում են, որ հետ պատերազմյան իրավիճակում համարում են, որ երաշխավորված անվտանգ չէ, ինչը կարծում եմ պետք է հաղթահարել, քանզի դա ոչ միայն տնտեսական խնդիր է, այլ ազգային հոգեբանական խնդիր է։ Մենք Արցախում ապրում ենք, տեսնում եք, որ կյանքը շարունակում է ի վերջո, պետք է դա հաղթահարել առաջնահերթ։ Ագրո և էկոտուրիզմի սիրահարներին Արցախն անակնկալներ է խոստանում, առջևում արշավներն են դեպի թաքնված գանձեր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը մինչև սեպտեմբերի 30-ը երկարաձգել է Ռուսաստանից օտարերկրյա քաղաքացիների և քաղաքացիություն չունեցող անձանց արտաքսումը։ Նրանք իրավունք ունեն մինչև սեպտեմբերի 30-ը դիմելու ներքին գործերի նախարարություն իրենց իրավական կարգավիճակի կարգավորման դիմումով կամ լքել երկիրը։ Նախկինում այս հնարավորությունը տրվել էր մինչև հունիսի 15-ը։ Նախագահի հրամանագիրը հրապարակվել է Կրեմլի կայքում։ Այս շաբաթվա ամենագլխավոր իրադարձություններից մեկը ԱՄՆ-ի և Ռուսաստանի նախագահների միջև անցկացվելի գագաթաժողովն է։ Ժնևյան բանակցությունները տեղի են ունենալու երկու երկրների միջև հարաբերությունների ամենացածր մակարդակի պայմաններում։ Պետքարտուղար Անթոնի Բլինքենը նույնիսկ հայտարարել է, որ եթե Ռուսաստանը ընտրի ագրեսիվ քաղաքականությունը շարունակելու եղանակը, Ամերիկան կտա ուշք ու պատասխան։ Բայդենը վերահանելու ԱՄՆ-ի դեմ վերջին կիբերհարձակումների հարցը և հորդորելու է Պուտինին ԱՄՆ-ին փոխանցել սննդամթերքի և բենզինի մատակարարման ցանցերի դեմ հաքերային գործողություններ իրականացրած անձանց։ Պուտինը ասել է, թե Մոսկվան համաձայն է դա անել, սակայն պայմանով, որ Վաշինգտոնն էլ իր կողմից կատարի նման քայլ։ Ամերիկացիների կեսը ըստ հարցումների վստահ է, որ Բայդենը ունի Պուտինի հետ բանակցելու բավարար հիմքեր, սակայն մի շարք օրենց դիներ գտնում են, որ Բայդենը ընդհանրապես չպետք է մտածեր հանդիպում սկսելու մասին։ Նախագահը պիտի կարողանա ցույց տալ Պուտինին, որ կլինեն համարժեք հետևանքներ, եթե վերջինս շարունակի նման գործողությունները, ասել է հանրապետական կոնգրեսական Մայք Մաքքոլը։ Երկու ղեկավարները խոսելու են նաև այլ հարցերի մասին, որոնց թվում են տարածաշրջանային անվտանգությունը, միջուկային զենքերը և շրջակա միջավայրի պահպանությունը։